ով երբեմն ուրեմն թիթեռնիկ կապած ժամացույցով արծաթե շղթայի ժամացույցով եւ գալիս էր երբեմն իր մոտ հետո այդ մարդու ես հանդիպեցի տարիներ անց շուրջ 10 տարի հետո երբ որ աշխատում էի հանգարանում այդ մարդը Արմեն Վշտունին էր ես իրեն հիշեցրի որ ես ծանոթ եմ իրեն ավելի ես ճանաչում եմ իրեն հիշեցրի թե որտեղ եմ ես իր հետ ծանոթացել հանդիպել ամենայն դեպս տեսել իրեն ինքը այդ փաստից շատ ոգևորվեց որ մենք հին ծանոթներ ենք Եվ երբ որ գալիս էր թանգարան, սա 80-ականների սկիզբն է արդեն։ Գալիս էր թանգարան, նաև ինձ այդպես առանձնահատուկ մոտենում բարևում էր։ Բայց մեր հետ այդպես տարօրինակ, մեր այդ հանդիպումները շատ տարօրինակ ձևով, չասեմ, ընդհատվեցին, ավարտվեցին, երբ որ ինքը իմ առջև մի խնդրանք առաջարկ արեց։ Իր համար գտնել ատրճանակ։ Ինչու ես պիտի գտնեի, որովհետև ես բնակվում էի Նուբարաշենում, Նուբարաշենում գտնում էր Երևանի ուրեմն տանկային գունդը, մոտով ռազմական ուրեմն ամենաուժեղ զորամիավորումը, եւ Արմեն Վշտունին կարծում էր, որ ես կարող եմ գտնել իր համար ատրճանակ։ Ինչու ատրճանակ։ Ես այդ պահից սկսած նոր սկսեցի հասկանալ, թե ով է Արմեն Վշտունին, որովհետև ինքը սովետ միության տարիներին երևակայում էր, որ ինքը պիտի հարստանա, պիտի դառնա միլիոնատեր, ուներ մոգական թիվ 999,999 ռուբլի, ինքը պիտի վաստակի և այդ վաստակելու համար ուներ ամենատարբեր տասնյակ, եթե ոչ հարյուրավոր ձևեր, լեգիտիմ և ոչ լեգիտիմ. Հանդիպումը, որպեսի արդյունքները իրեն հայտնեմ, իմ որոնումների, հանդիպումը, որ ես մեկ շաբաթ հետո խնդրեցի իրենից, որպեսի ճշտը, տեղի չունեցավ, որտեղ ինքը չեկավ հանդիպման, տեղը և այդ ժամանակ, հետո պարզվեց, որ ինքը հաջորդ օրն է գալու այդ հանդիպման, բայց ես հասկացա, որ իր հետ, որքան էլ, որ ես ատրճանակ ճարող չեմ, իր համար, այնուամենայնիվ իր համար ուրիշ բաներ էլ սրանից հետո չարժի, որ ես իր համար անեմ, որովհետև ինքը կարող է մոռանալ, ասենք, հանդիպման ժամը և օրը։ Եվ այդպես անցան տարիներ, ևս տասնամյակ, բայց ես այդ ընթացքում իմացա, որ Արմեն Վշտունին պատահական մարդ չի, Արմեն Վշտունին մեկն է, ումից սնվում են մեր արվեստագետները։ Սնվում են գրականություն, սնվում են երաժշտություն հայթայթելու, այսինքն խողովակներից մեկը, այն ստորգետնյա, այդպես ասենք, խողովակներից մեկը, որով որ սնվում էր մեր մշակութայի պես ընդհատակ, այդպես ասենք, underground-ը։ Նրանից են սնվել ձեզ հայտնի շատ արվեստագետներ։ Այդ թվում նաև Գրիգոր Խաչատրյանը այստեղ ներկայացնում։ Մինչև այդ նա ծնված էր։ Լավ։ Հետո ևս մեկ տասնամյակ, միգուցե ավելի, ես գալիս եմ սրանից 3 տարի առաջ, Արմեն Վշտունին այդ իր հարստացման ճանապարհին վերջին 20 տարվա ընթացքում կորցնում է ամեն ինչ, ինչ որ ուներ։ Հոր ժառանգած մեծ բնակարանը, երեք սենյականոց բնակարան քաղաքի կենտրոնում, երևի թե Անդրեասյան Կարենի մոտավորապես հարևան, Սարյան փողոցի վրա, և հայտնվում է փողոցում, հայտնվում է փողոցում, և ընկերները երբեմն օգնում էին իրեն, և 2010 թվականին մեր հերթական ամառային դպրոցի ժամանակ որոշեցինք թարգմանել մի գիրք, ոչ թե թարգմանել, այլ ընթերցել մի գիրք, կոլեկտիվ ընթերցում անցկացնել, դաժակ Ֆրանսիայի անգերուսուցիչներ։ Մենք անցկացրինք այդ կոլեկտիվ ընթերցումը, ես գիրքը շատ հավանացի, մտածեցի գուցե ինչ-որ արքի առիթներ կանալու ժամանակ ունենալու դեպքում, ես կթարգմանեմ դա։
Բայց այդ պահին Արմեն Մշտունի Գրիգոր Խաչատրյանի ուրեմն հովանավորությամբ հայտնվել էր եւ ապաստան էր գտել դպրոցում, քանի որ արդեն ասացի, որ ինքը տուն չունի, տեղ չունի։ Եվ անընդհատ մեզնից այդպես մուրացկանություն էր անում, ինչ որ դրամներ էր խնդրում, եւ ես հանկարծ մտածեցի, որ գուցե կարելի է կապակցել այդ գործի վրա, որովհետեւ Արմեն Մշտունին գիտի գոնե երեք լեզվից շքեղ թարգմանությունները, հիշում է։ Եվ առաջարկեցի իրեն թարգմանել մի գիրք, վստահ լինելով, որ ինքը ռանսյարից բան պիտի չհասկանա տարբեր պատճառներով, նախ որ գեղարվեստական գրականության մեջ ավելի շատ խրված, երկրորդ ռանսյարը ներկայացնում է 20-րդ դարի, 21-րդ դարի սկիզբ, 20-րդ դարի վերջ, իսկ ինքը իր մտքերով երևի լավագույն դեպքում Ավրորա Հածանավի կրակոցների էպոխայի մեջ է։ Ինքը այդպես տարբեր պայմաններ կամ խնդրանքներ ներկայացրեց, որպեսզի իրական գործի այդ աշխատանքը, եւ կանխավճար ես տվեցի, պարզապես փորձելու համար, արդյոք ես սխալվում եմ, թե ճիշտ եմ իմ, ուրեմն, կռահման մեջ։ Մեկ ամիս ժամանակ հատկացրի, ինքը այդ կանխավճարը ուզում էր, որպեսզի հանդերձավորվի կամ վերահանդերձավորվի, ասաց, որ ակնոց չունի, եւ հետո ասաց, որ բարարանի չունի։ Լավ, օքեյ, կանխավճարը ստացավ եւ այդպես անհետացավ մի երկու ամիս, հետո պատահաբար սրճարաններից մեկում նստած էի, մոտեցավ ինձ եւ ասաց, որ շատ կներես, բայց ես խնդիրներ ունեի, էլի խնդիրներ ունեի, ներկայացրեց այդ խնդիրները եւ խնդրեց եւս մի փոքր կանխավճար, որպեսզի ամիջապես սկսի այդ աշխատանքը։ Բնականաբար ես հրաժարվեցի եւ այս ամառ զանգահարում է Արմեն Մշտունին եւ ասում, գիտես, այն կանխավճարը, որ տվել է իր 30-40 հազար դրամ, ես պատրաստվում եմ քեզ վերադարձնել։ Ես հակադրեցի դրան, թե ես այդ գումարը քեզ չէի տվել, որ 3 տարի պահես, հետո վերադարձնես ինձ։ Ես գիտեմ, որ հենց այնպես չի զանգել։ Հա, ասեմ, ճիշտ ես ասում, ես մտածում եմ այն ամենը թարգմանել։ Լավ, ես ասացի, այս դեպքում սկսենք։ Ուրեմն օգոստոսի 10-ից սկսած մենք հանդիպում ենք, երբեմն 10 օրը 1, երբեմն 3 շաբաթը 1, ինքը ինձ տալիս է ձեռագրեր եւ ստանում է ինչ դրա համապատասխան գումար։ Արմեն Մշտունին ինքը ապրում է ոչ մի տեղ, կարելի ասել։ Ինքը կապված չէ ոչ մեկի հետ, բացի 1-2 շատ հին ընկերներից, եւ ոչ ոք իր տեղը չգիտի, բնականաբար։ Ինքը հեռախոս չունի եւ հնարավոր չէ նրան հետ կապվել։ Ինքը եթե կապվեց, ուրեմն կապվեց, եթե ոչ, ուրեմն անհնար է իրեն գտնել։ Եվ այս ընթացքում արդեն ինքը բավականին աշխատանք տալի, բայց տեմպերը այն տեմպերով, որ այդ աշխատանքը անում է, իրենից կպահանջի եւս մոտավորապես 10 ամիս, որպեսզի աշխատանքը ավարտվի։ Ռանսիերի մասին։ Ինչու ռանսիեր։ Ոչ միայն դիպվածը, որ մենք անգետոսոցի չկարդացինք, ռանսիերը մի հեղինակ է, որի ստեղծագործության մեջ կենտրոնական առածքային տեղ է գրավում երկու ոլորտ միաժամանակ, որոնք որ ինձ մոտ են, և որքան հասկանում եմ վերջին գոնե 10-15 տարիների մեր արվեստի մշակույթի զարգացման դրամաբանությունից, շատ մոտ է նաև մեր արվեստի մշակույթի մարդկանց, ռանսիերը փորձի անում և հետազոտում է արվեստի և քաղաքականության, գեղագիտության և քաղաքականության հարաբերությունները, և ինքը փորձի անում կապ գտնել մտքի, խոսքի և գործի միջև, գեղագիտության և քաղաքականության ոլորտներում միաժամանակ։
Գեղագիտական միտքը, գեղագիտական խոսքը եւ գեղագիտական գործը մի կողմից եւ քաղաքական միտքը, քաղաքական խոսքը եւ քաղաքական գործը մյուս կողմից։ Ինչպես են կապակցվում այս ոլորտները եւ ինչպես են կապակցվում այս ոլորտների փոլովումները, եղանակները մտածելու, մտքի, ասելու, դիսկուրսի եւ գործելու պրակտիկայի։ Ֆրանսիերը տեսնում է այդ մեկ սուբստանս, դա մարդու զգալու ընդունակությունն է։ Զգայության միջոցով են, որ քաղաքական գործը եւ գեղագիտական գործը միանում են իրար։ Գեղագիտական խոսքը եւ քաղաքական խոսքը միանում են իրար։ Գեղագիտական միտքը, արվեստի միտքը եւ քաղաքական միտքը միանում են իրար։ Բայց անգետ ուսուցչի պարագայում Ֆրանսիերը դուրս է գալիս իր այս կենտրոնական հետազոտական թեմայից եւ հետևում կրթության խնդրի։ Բոլոր տեղերում մենք տեսնում ենք, ինչպես է Ռանսիերը փորձանում տեսնել մարդու ազատագրվելու հնարավորությունները արվեստի միջոցով, քաղաքականության միջոցով եւ կրթության միջոցով։ Անգետ ուսուցիչը ինչ որ իմաստով, եթե թեմայի առումով վերաբերվում է մանկավարժությանը, մանկավարժության փիլիսոփայությանը, ապա խորքային իմաստով վերաբերում է քաղաքականությանը։ Ռանսիերը համարում է, որ բոլոր մարդիկ ընդունակ են սովորելու։ Ոչ միայն ընդունակ են սովորելու, այլև բոլոր մարդիկ ընդունակ են սովորեցնելու։ Ինչ որ առումով ես ինքս ինձ համարում եմ անգետ ուսուցիչ։ Ես ոչինչ չունեմ սովորեցնելու իմ աշակերտներին բովանդակային իմաստով։ Եվ ես կարծում եմ, որ ոչ ոք բովանդակություն չի փոխանցում։ Մենք փոխանցում ենք ձևեր, մեթոդներ, տեխնիկաներ, հետազոտելու, մտածելու, բայց ոչ երբեք բովանդակություն։ Եվ կարծեմ, թե մեր թարգմանիչը այսօր հասավ Ռանսիերի մտքին, որտեղ այսօր մենք հանդիպել ենք, եւ ինքը ինձ փոխանցել է իր վերջին էջերը, եւ ինքը ասաց, գիտես, շատ նման է մեր 20-ական, 30-ականներին, երբ որ մշակութային հեղափոխություն սովետմիությունում եղավ, այդ լիգբեզը, որ կար, մարդիկ, որ սովորում էին, չէ՞ որ նրանց սովորեցնում էին մարդիկ, ովքեր իրենք չէի, այդ անկիրթ մարդկանց սովորացրածները դարձան հետո պրոֆեսորներ, նրանք, ովքեր որ ի վերջո նաև մեզ են դասավանդել տարիներ անց։ Ես Ռանսիերին հետ կապված թարգմանչի այս ընդհուպ մոտենալը համարեցի շատ լավ նշան, տվեցի իմ դրամապանակի մեջ եղած վերջին 20,000 դրամը եւ հենց հիմա այս պահին իմ դրամապանակում մնացել է ընդամենը 20 գրիվնա, որ ես մի շաբաթ առաջ կիրակի օրը բերեցի Կիևից։ Ուզում էի սա ծախսել duty free-ում, ոչ մի կերպ չկարողացա, որտեղ ոչինչ չես կարող, բայց ես կարծում եմ, որ ես 20 գրիվնա, եթե նույնիսկ ի վիճակի չի Մայդան ձևավորելու, հնարավորություն ունի ինստիտուցիոնացնել նոր ընդհատակ մշակութային մտավորական, բայց որը պիտի ունենա իր տնտեսությունը։ Ուրեմն մեր նախագիծը ավելի շուտ ոչ թե վերաբերում է ինչ-որ մի գիրք թարգմանելու, վերաբերում է նոր տնտեսական ֆորմաներ եւ արտադրության նոր սոցիալական տնտեսության վրա հիմնված ձևեր գտնելու եւ ինչ-որ առումով կապակցելու
Արտադրությունը սպառման հետ, առաջարկը պահանջարկի հետ, նեղ շրջանակներում անշուշտ, համայնքի հանրության շրջանակներում գոնե, բայց տեսանելի սպառման, տեսանելի օգտագործման, տեսանելի ընթերցման, տեսանելի դիտման շրջանակներում. Բոլոր են մարդիկ, ովքեր որ կուզենան դիտել ինչ-որ մի ֆիլմ, կարդալ ինչ-որ մի գիրք, կարողանան կազմակերպել այն աստիճան, որ ունենան դա։ Մենք պիտի փորձանենք այս մեր նախագծով հասնել դրան։ Ուրեմն 1500 հոգի, եթե մենք կարողանանք հավաքել 8 ամսվա ընթացքում, ես լավատես եմ, կարծում եմ, որ մեր մշակույթի բոլոր բնագավառները միասին վերցրած, եթե գումարեք, հանրագումարի բերենք, 1500 մարդ դեռևս մնացել է, ով ուզում է ուրիշ բան կարդալ, ուրիշ բան սովորել, ուրիշ բանի մասին խոսել և ուրիշ բանի համար պատրաստ է վճարել. Ես լավատես եմ և կարծում եմ, որ մենք եթե կարողացանք կազմակերպվել, ոգևորվել, կունենանք այդ հանրությունը. Առանց տեքստի ընթերցման հնարավոր չի հանրությունը, նոր հանրություն, նոր տեքստի ընթերցման հնարավոր չի նոր հանրություն, առանց իսկ հանրությունը կարող է հավաքվել միայն տեքստի շուրջ. Սա ավանդական է, մեր մշակույթի մեջ կա այդ միֆոլոգեմը, որ ինչ-որ առումով հայ մշակույթի հիմքում ընկած է երկու փաստ, երկու գործոն, Հայոց այբուբենի ստեղծումը և Աստվածաշնչի թարգմանությունը։ Մենք փորձենք անում թարգմանությունը իբրև պրակտիկա վերաներգրավել նոր հանրություն ստեղծելու։ Այսինքն տեքստի և հասարակության կապը, տեքստի թարգմանությունը իբրև հասարակության կերտում և հասարակական մտքի, հանրային մտքի թարմացում տեքստի ընթերցման միջոցով ոչ գծային, դաշտային։ Դաշտային ընթերցման հնարավորություններ այսօրվա տեխնոլոգիաները թույլ են տալիս։ Թեպետ և իրականում, եթե մենք ունեցանք տեքստը մեր ձեռքին, ուրեմն գծային ընթերցման բարեբախտություն նույնպես կունենանք։ Ինչ որ տեղի կունենա այս ամիսների ընթացքում, այդ ամենը պիտի վերածվի ֆիլմին։